Ահա, սիկ ուրեմն մի կող այոս Տիգրանյանենց տունն է, որ նոր Մերաշուղների երկերը նոտա է, հենց Ամենափրկիչի դեմն է։ Ամենափրկիչ եկեղեցու։ Այս տան մեջ ընձ իսին որ կապրի Սիտոկցյանների ուղիղ ժառանգը, տիկին Սեդան։ Ստեղ կապրեր նաև իմ տատիկից շատ մոտիկ ընկերուհին։ Ասա տատիկը իրար հետ ժամերով հեռախոսով կխոսային, պես կափսոսան, որ չեմ ձայնագրել այդ խոսակցությունները։ Դե էս 612 օրը կնկարեմ Ջևոներենց քանդակագործ նկարիչների շատ հետաքրքիր թանգարան։ Այս դուռը Ասյա տատիկենց տունն էր։ Իրար հարևան են եղել փաստորեն, էլի։ Ինձ իսին որ այստեղ է, մի տեսնենք։ Մարդ կա թե չկա։ Բայց մի, չգիտեմ, մեկից նկարելով։ Ահա։ Տեսնենք։ Բարև, վայ, տիկին Սեդա, բժշկուհի, դուք եք, ես կսեմ ինձ իսին որ դուք Ցիտոխցյանների ուղիղ ժառանգ եք, հա։ Ծոռն եմ։ Ծոռը։ Ծոռը։ Հա։ Ցիտոխցյան Երանյակի Երանյակի ծոռը։ Բա Չախմախչյան Ստյոպայի աղջիկը։ Ճիշտ եմ կդե։ Ոչինչ որ նկարեմ էլի, մեկից նկարելով, հա, իմ բանս է։ Կարելի է։ Հա, հա։ Համեցեք։ Ուրեմն, ժողովուրդ ջան, оказывается, մենք ծանոթ ենք։ Ես եթե չեմ սխալվի, իմ մամաս է ձեր տղուն դասը տվել, թե ինչ է եղել, չեմ, պարապել է մաթեմատիկա։ Տղես էլ ընդունվել է համալսարանի, պետական համալսարանի միջազգային տնտեսական հարաբերություններ։ Հա։ Այդ ֆակուլտետը բարձր գնահատականներով մաթեմատիկան Ձեր 18 ստացավ։ տղու անունն է, երևի այդ Մուգուչ իր Ցիտոխցյանների պապով է դրած, թե չէ։ Հավանական է։ Հա, հավանական է Մուգուչի, հա։ Հա, հավանական է։ Չգիտեմ ճիշտն ասած, իր պապի անունն էլ էր Մկրտիչ։ Լավ, ժողովուրդ ջան, անջատեմ, մենք քիչ զրուցենենք, հետո ուրեմն ես եկել եմ ձեզի տանիմ ձեր տուն, թանգարանը, հա, որպես Մեծ ուրախությամբ, երբ հիմի։ Ես երբ որ հարմար է, եթե հիմի հարմար է, Դե հիմի հարմար է։ Հա։ Այսինքն, երբ որ ձեզի է հարմար։ Ինձի ես ձեր տրամադրության տակ եմ, երբ ասեցիք, հա, հա, տանիմ, իրանք է չգիտեն որ այդպես մարդ, հա, տանիմ որ իմանան։ Հա։ Դե շատ ուրախ եմ։ Եղավ։